ներկայացուցիչներն են եկել տեսակցության եւ արդյոք այն խոսակցությունները, որ դες զորացել են եւ ասել են արդյոք ինքեր տալիս են, որ համախմբման հեռանկար կազմակերպել եւ համացանցում հայտնված վերայի կառավարության մասնակիցները քննել մեկնաբանել, որքանով են իրականացել։ Ես չեմ ուզում ձեզ դա խուսափողական պատասխան, հիմա եթե ես փորձեմ շարատրել կամ շարել բոլոր այցելուների անունները կամ գուսակցությունները, մտավորականները, ինչ որ մեկին բաց կթողնեմ եւ չի ուզենա ցուցակներ հիմա ներկայացնել, բայց դուք գիտեք, որ եղել են մեզ մոտ ամենադարբեր գուսակցությունների, գրեթե բոլոր գուսակցությունները, այդ թվում նաեւ իշխող գուսակցության ներկայացուցիչները, միգուցե ոչ ի պաշտոն է, եւ դուք կարող ցուցակը վերցնել մեր մամուլի խոսնագից, ինքը ձեզ ամբողջական ցուցակը կտա, մտավորականներ եղել են ալեհերից մինչև երիտասարդ, բայց ամենակարևորը ինձ համար եղել է այն, որ շարքային քաղաքացին է, որ ամեն օր եւ ամեն երեկո եղել է ինձ հետ, ինձ ուժեղացնելով, ինձ զորակցելով եւ ես երախտագետ եմ այդ ներկայության համար։ Երկրորդը ո՞րն է։ Համացանցում հայտնված կառավարության է։ Այո, դա հիմա եթե ձեզ մոտ գա հետաքննող լրագրող, եթե կան ձեզ մոտ պրոֆեսիոնալ լրագրողներ, վստահ եմ կան, ես խնդրում եմ, որ դուք բացահայտեք, թե դրա աղբյուրը ով էր, որտեղ դա բացարձակ ապատեգադրություն է, նման փաստաթուղթ կամ անուններ կամ պաշտոններ ընդհանրապես գոյություն չունեն ոչ իմ մտքում, ոչ էլ թղթի վրա։ Այնպես որ վաղ է որ հանդիպենք, եթե որևէ մեկը կարող է բացահայտի այդ հանելուկը, ես սիրով կլսեմ ձեզ։ Չէ, չկար։ Չնայած առաջարկին ասիկ մի քանի ուժերի հետ եղել է հանդիպումներ, ոչ միայն այստեղ, այլ մինչև ԲՀԿ-ի առաջարկներ հնչեցին, բայց այդպես չկայացավ հանդիպումը Լևոն Տեր-Պետրոսյանի հետ։ Ասեք ինչու եւ ընդհանրապես ինչ սպասենք, կա նման հեռանկար որ լինի հանդիպում։ Դա ինչու չկայացավ։ Ես բաց եմ հանդիպման բոլորի հետ անխդիր, այդ թվում նաեւ առաջին նախագահի հետ։ Դուք գիտեք, որ մեր ժառանգության ներկայացուցիչները հանդիպել են ամենադարբեր գուսակցությունների պատվիրակների հետ, այդ թվում նաեւ ՀԱԿ-ի հետ, եւ կարծում եմ, որ այդ գործընթացները կշարունակվեն, որտեղ անհրաժեշտ է այդ համատեղումը, կոնսոլիդացիան, որի մասին դուք հարցրեցիք։ Եվ ես երեկ ընդգծեցի, որ հիմնական համատեղումը, կոնսոլիդացիան արդեն Հայաստանի ժողովուրդը կատարել է, եւ սրանից հետո քաղաքական ուժերը իրենց նոր դերն ու դերը հասկանալով իրենք պիտի սպասարկեն այդ կոնսոլիդացիան։ Ես չեմ կարծում, որ որևէ կուսակցություն հիմա հիմք ունի բնտելու, որ ինքը հայ ժողովրդի դրոշակագիրն է, ոչ մեկը։ Եվ հենց բահի լրջությունը, աննախադեպությունը եւ նաեւ հերանեկարը նրանում է, որ գուսակցությունների դերակատարումը փոխվում է, հարկում են բոլոր գուսակցությունները, նաև ժառանգության առաջել, բայց դուք գիտեք, ես ժառանգության ապակա դերակատարման մասին ինչ եմ ասել։ Ես առաջարկում եմ, որ բոլոր գուսակցությունները հարկելով իրենց սեփական գաղափարախոսությունը, բադվիրանները եւ այլն, իրենք նույնպես հասկանան, որ հին մանրագերդով ոչ մի բան այլևս չի լինելու։ Նոր մանրագերդը, որտեղ դանողը Հայաստանի քաղաքացին է։ Եվ ես կարծում եմ, որ անհրաժեշտ է Հայաստանի քաղաքացու շահը սպասարկելու շրջանակներում, որ բոլոր գուսակցությունները, ովքեր ուզում են իրավական Հայաստան, ուզում են դե յուրե նախագահություն, ով համարում են, որ գեղձվել են հերթական անգամ այս ընտրությունները, իմի գան եւ դառնան մեր ժողովրդի առաջնորդությամբ սպասարկող կոնսոլիդացված ուժեր, մենք աշխատում ենք այդ ուղղությամբ եւ վստահ եմ, որ դուք կդերականաք, որ որոշ քայլեր կլինեն այդ ուղղությամբ։ Լրացում ուղղակի Լևոն Տեր-Պետրոսյանը ինչու չի հանդիպում։ Չի ուզում այդ մարզերը։ Դու առաջարկել եք դուք իրան։ Ես ով հետևել է իմ հայտարարությունները եւ բաց չի թողել կամ արձակուրդի չի գնացել կամ ինտերնետ չի մտել, ինչ որ է,
չշարադրեմ։ Դուք գիտեք, որ ես ինքս նախորդ ձոմից հետո չնայելով բարևների կամ բարևների բացակայության, ես առաջարկել եմ հանդիպում եւ նաեւ մի քանի, չգիտեմ, 7-10 օր առաջ նույնպես ասել եմ, որ եթե նպատակահարմար գտնի առաջին նախագահ, ես պատրաստ եմ, որին հետևեց որոշ խորհրդակցություններ, այնպես որ ես բաց եմ ցանկացած հանդիպման առջև, հարկում եմ բոլորին, նաև գիտեմ, որ բոլորն էլ սխալական են իմ նման եւ կարող եմ միայն ասել, որ եթե ինքը ցանկանա կամ ցանկացած այլ գուսակցապետ, ես մեծ սիրով կհանդիպեմ իրեն հետ ազատության հրապարակում, բայց այստեղ արդեն հրավերի եւ հրավերի պատասխանի մեթոդապանությունը հնացել է։ Ես արդեն հատուկ զանգեր չեմ անում, ինչ դուք տեսնում եք հրապարակում, խորհրդակցություն է, համերգ է, բանավեճը եւ մամուլի ասուլիսը, բացի մամուլի ասուլիսից, ամեն ինչ դեղի ունենում է առանց իմ խնդրանքի։ Դրա համար ով պատրաստ է գամավոր գալ, բարևել, քննարկել, ես պատրաստ եմ։ Չխորանամ այս հարցում, ես կարծում եմ, որ առաջիկա օրերի եւ շաբաթների ընթացքում այս շարանը կշարունակվի, ոչ թե Ռաֆին զորակցություն հայտնելու կամ խնդրելով ինձ, որ ես դուրս կամ հացաթուլից կամ ձոմից կամ ընդհանրապես, սա ոչ հացաթուլ է, ոչ էլ ձոմ է, սա ուղղակի իմ ինքնամաքրումն է եւ Արավոտ օրաթերթի իմ սիրելի խմբակրինի պատասխան ասեմ, որ այդ ինքնամաքրումը քաղաքացիական է, հոգևորը ես անում եմ իմ հոգու մեջ։ Դրա համար ես կարծում եմ, որ կշարունակվի շարանը, դուք կտեսնեք նոր դեմքեր, նոր ուժեր եւ կարծում եմ, որ այդ բահը ինքնին կոնսոլիդացիա է, քանի որ քաղաքացին դարձավ դերը Հայաստանի սահմանադրության եւ Հայաստանի Հանրապետության, ես կարծում եմ, որ այդ կոնսոլիդացիան հուշակրերով չէ, միջկուսակցական հուշակրերով չէ, որ պիտի արտացոլվի, այլ լրիվ նոր քաղաքական մշակույթ է մտել Հայաստան եւ փետրվար 18-ին Չարենցը բերեց դա եւ դուք իրագործեցիք։ Պարոն Վասյան, եթե թույլ տաք եւս մեկ հարց։ Եթե սխալվում եմ, խնդրում եմ ինձ ուղղեք։ Անկասկած։ Իշքան հիշում եմ մարտի 15-ին ձեր դստեր ծննդյան օրն է։ Ոչ, սխալվում։ Շարունակեք։ Ամենադեպս հիշում եմ, որ 2 տարի առաջ դուք ձեր Շուշիի ծննդյան օրը նշեցիք, այսպես ասած, ծոմապահությունը դադարեցնելով։ Ինչ կերպ եք, ամենադեպս կարծում եմ մարտիր է, չէ՞ ծնունդը։ Ինչ կերպ եք պատրաստում այս տարի նշեցիք։ Անցյալ տարի 2 տարի առաջ իմ քաղաքացիական նախաձեռնությունը մեկնարկեց մարտի 15-ին, որը Սողոմոն Թելիրյանի սխրագործության 90-ամյակներ եւ avardվեց մարտի 30-ին 15 օր անց, որը մեր դստեր Շուշիի ծննդյան դարեթարցի նախօրյակն է, ոչ թե Շուշին ծնվել է մարտի 31-ին եւ ես իմ առաջի հացը թույլ տվեցի ինձ մարտի 30-ին մարդիկան, որ քննադատեցին ինձ, թե ինչու 15 օր չէի կարող ավելի, եթե սկզբունքային մարդիկ, ովքեր մի ժամ չեն կարող մնալ առանց ուտելու կամ խմելու, բայց դա իմ որոշումն է, ոչ թե իրը, այդ քննադատությունը ես միշտ կարող իմ վրա վերցնում եմ, ասում էին ասինչ բան է դա միայն 15 օր, հիմա առաջի հերթին դարաբում է իմ ընտանիքը, Արմենուհին, Կարինը, Դարոնը, Վանը, Շուշի, Արմեն Ռիչարդը եւ նաեւ մեր համակարգացիները եւ ես այդ սրդակցությունը զգում եմ, բայց նրանց համար, ովքեր ինձ քննադատեցին իրենց դակ անգյուններից, որ ես միայն 15 օր գործի մեջ էի, իրենց պիտի ուրախացնեմ եւ մի փոքր իմ ընտանիքին ավելի չարչարեմ, բայց իրենք էլ գիտեն, որ սա հայ ժողովրդի ոչ թե հայ ժողովրդի համար, սա ժողովրդի հետ պայքարի մի մասն է
եւ թող այդ մյուսները հեքնողները չարագամները մի փոքր ուրախանան, որտեվ եթե լուծում չլինի, պիտի գնա 15 օրից շատ ու շատ ավելի այն կողմ։ Այո։ Այս օրերին ազատության հրապարակում քաղաքացիական նախաձեռնություններ կան, որոնք ուզում են ձեզ աջակցել, փոխել իրավիճակը։ Մի քաղաքացիական նախաձեռնության եմ հանդիպել 1 միլիոն ստորագրություն հավաքել Սերժ Սարգսյանի հրաժարականի պահանջով։ Պարզապես ձեր կոչն է պետք որպես այս համազգային շարժման առաջնորդ։ Ես միջնորդավորված որևէ բան չեմ անում, ես կարդում եմ բոլոր նամակները եւ դիմումները եւ հուշագրերը եւ առաջարկները, որոնք ինձ ուղղվում են, ոմանք ընդունվում են եւ ես նաեւ ներառում եմ իմ մոտեցումների մեջ, ոմանք ես ասում եմ, որ շատ լավ գաղափար է, բայց իրականանալի չէ։ Ստորագրավակի տարբեր առաջարկներ եղել են այս 4 օրերի ընթացքում, հնարավոր որ դրանցից մեկը մենք իրագործենք, բայց ես կարծում եմ, որ հայ ժողովուրդը արդեն որոշել է եւ ստորագրահավաքը միայն այսպես օժանդակ մի նախաձեռնություն է։ Ես ողջունում եմ եւ թողնում եմ մեր քաղաքացիներին այն նախաձեռնությունները, որոնք բխում են իրենց սահմանադրական իրավունքին։ Սա իմ կանաչ լույսի կամ իմ դաբրոյի կարիք չունի, բայց եթե ուզում եք իմ գարձիկը, այդ խումբը կամ այդ մարդը սիրով թող ինձ դիմի եւ ես մեծ սիրով կպատասխանեմ։ Այո։ Ինչպես եք մեկնաբանում հայտարարությունները, թե ձեզ փակելու առաջ կանգնացրել են հայտարարության, որ ապրիլի 9-ին Սերժ Սարգսյանը կանի եւ ապրիլի 9-ին եթե Սերժ Սարգսյանը արդեն բնակության օրենսդրության մասնակցի, ինչ եք անում։ Ապրիլի 9-ին ես կասեմ թե ինչ եմ անելու, ապրիլին հայ ժողովուրդը ինքը կորոշի թե մենք միասին ինչ ենք անելու։ Ես արդեն հայտարարել եմ, որ ապրիլի 9-ին լինելու է նոր Հայաստանի երթունակալությունը։ Եվ փակուղիների մասին բազմաթիվ անգամներ խոսել եմ եւ հիմա էլ կգրկնեմ, որ այսօր ոչ ես, ոչ հայ ժողովուրդը փակուղու մեջ չէ։ Սեփական փակուղին ստեղծել է իշխող կուսակցությունը եւ իր տեխնազուն հարկաժան, որը սդի, գեղձիկի, վախի եւ այլ հանգամանքներով փորձեց գողանալ ժողովրդի ձայնը, բայց իրենց պատասխանեց Չարենցը, մեր ժողովրդի հետ մեկտեղ։ Անովանցյան Սերժ Սարգսյանը մեկնում է Բրյուսել, ԵԺԿ-ի առաջնորդի հետ հանդիպելու եւ հայտնի է, որ նա արդեն իսկ շնորհավորել է նրան հաշվի առնելով, որ Ժառանգությունը եւս անդամակցում է Եվրոպայի ժողովրդական կուսակցությանը, ինչպես է գնահատում եւ հնարավոր է դադարեցնի Ժառանգությունը անդամակցությունը։ Ժառանգությունը կքննարկի այդ հարցը, մենք կուղարկենք մեր տեսակետը այնտեղ, քանի որ մեր գործընկերները զբաղված եղել են նախընտրական, ապա եւ հետընտրական պայքարով, մենք էլ մեծ ռեսուրսներ չունենք եւ գնահատում ենք առաջի հերթին հայ ժողովրդի պահանջը եւ իրավունքը, օդար ափերում չենք փնտրում որևէ զորակցություն, եթե մեկը հարկում է մեր շահը Ռուսաստանից մինչև Բրյուսել կամ Ամերիկա, ասում ենք շատ լավ, մենք գործընկերներ են, բայց ես երբևէ չեմ գնացել արտասահման, բացի մեր ազգային շահերը պաշտպանելու համար եւ հայցել ինչ որ մեկի զորակցությունը։ Դա թույլ ուղղություն է, դա թույլ կուսակցության, դա թույլ տեխնազուի մոտեցումն է։ Ես բազմաթիվ անգամներ խոսել եմ եւ նամակագրել եմ Մարտինզին, ես համարում եմ Զորաբի հարցին ի պատասխան, որ այո, Մարտինզն սխալ է, որ հանրապետական կուսակցության նախորդ համալիրում ինքը իրավունք չուներ գալ այդտեղ եւ պրոպագանդա քարոզություն անել մի կուսակցության համար, երբ ԵԺԿ անդամներ կան այլ կուսակցություններից։ Ինքը խախտեց իր նախագահական պարտականությունը
Եվ ես կարծում եմ նույնպես հիմա այս շտաբողական գնահատականը տալով մինչև մեր ժողովրդի ձայնի ճանաչումը եւ այս համապետական խնդրի հանգուցալուծումը նույնպես ինքը խախտեց ԵԺԳ նախագահի իր գործառույթները եւ ես դա հստակ կգրկնեմ իրեն թե ինչու գնաց պարոն Սարգսյանը դա իրեն կհարցնեք բայց եթե գնաց որովհետեւ հերթական շնորհավորանքը ստանա թող 60-ը ասի մարդը 60 պիտի ասի թե 70 չգիտեմ բայց եթե ԵԺԳ-ն պիտի գնա գեղձիկի ջամփով ժառանգությունը եւ ես ընդհանուր որևէ բան չունենք ԵԺԳ-ի հետ Եթե փորձեք այս օրերին ամփոփել եւ գնահատել թեկուզ նույն խորհրդանական ընդդիմադիր խմբակցությունների կատարած քայլերը, դուք բավարարված եք, թե ավելին եք սպասում աջակցության իմաստով։ Ես գնահատում եմ բոլոր զորակցող ուժերին, ովքեր ես սկզբանե զորակցեցին մեզ, ովքեր չմասնակցեցին ընտրություններին, բայց հետո զորակցեցին, ով դա գավին չեն զորակցել, դա իրենց իմանալիքն է։ Ես գնահատում եմ բոլորին ըստ արժանվույնս եւ գրգնում եմ, որ մենք գնում ենք դեպի քաղաքական կոնսոլիդացիա եւ յուրաքանչյուր քաղաքացիական հոսանք եւ նախաձեռնություն քաղաքական գուսակցություն անհատ քաղաքացի այնտեղ դերակատարում պիտի ունենա եւ գրգնում եմ սակայն, որ սրանից հետո ինձ գներեք, եթե ես մեկնաբանեմ միմիայն պարոն Սարգսյանի խոսքերը։ Ես ուրիշ մեկնաբանելիք չունեմ, քան հայ ժողովրդի հստակ որոշումը փետրվար 18-ին։ Այս ամեն ինչը, այս ջամփան, որ ասում եմ ինքնամաքրման քաղաքացիական ջամփան, նրա համար է, որ ես մեկնաբանեմ իմ գործով այդ հաղթանակը, որ մեր ժողովուրդը բերեց փետրվարի 18-ին։ Մի փոքր ճշտում ու այսքան նամակներ է ստանում օրական, ինձ հետաքրքիր չէ քաղաքացիները, որ երկեր, բանաստեղծություններ են գրում դրանից զատի։ Երկեր, բանաստեղծություններ, խնդրակրեր, փիլիսոփայական տրակտատներ, վերլուծություններ, առաջարկներ ստորագրահավաքի եւ այլ մոտեցումների դեղ քննադատություններ հայ մարդը ինքը անկախ մտածող մարդ է եւ դա փաստեց փետրվար 18-ին եւ դա փաստում է հիմա ամեն մեկը այստեղ է գամովին եւ այս քրությունները նամակները թե գեղարվեստական են թե քաղաքական են խիստ վերլուծական եւ քնարական ամբողջ դարաբատկերը կա համապետական երաշխավորված լուծում առաջարկի, ապա դուք դիտարկեք հացադուլից դուրս գալու հնարավորությունը։ Բացեք փակագծերի ինչ է նշանակում համապետական երաշխավորված լուծում։ Դուք Ռուզանա եւ սիրելի լրագրողներ հետևել եք իմ ոչ հետաքրքրը, դուք գիտեք, որ ես շատ կոնկրետ շոշափելի առաջարկներով գնացել եմ Բաղրամյան 26 ընդրություններից մի քանի օր անց գնացել եմ եւ ներկայացրել եմ իմ մոդեցումները անգամ իմ ոչ թե առավելակույն ամենաարդար լուծումը որը գլիներ ժողովրդի հաղթանակի ճանաչումը երկրորդը եթե դա անհնար է երկրորդ տուր որը հիմնավորված է որբեսի պարոն Սարգսյանը եւ ես դեմ առ դեմ թեթ հարկանքով աննախադեպ բանավիճային քարոզարշավ դանենք երկրորդ տուրով հենց ազատության հրապարակում կամ հեռուստատեսությամբ որ ժողովուրդը տեսնի որ կարելի է քաղաքական մոտեցումների ներքին եւ արտաքին քաղաքականության լուծումների հիման վրա կատարել ընտրություն եւ երրորդը բաժելով բոլոր ընտրախախտներին մարզպետներից մինչև շտաբի պետ որոշ հրամանատարներ ցավոք սրտի որոնց զինվորներին փորձության դարին քաղաքապետներ եւ այլն համամասնական ընդրագարկի փոփոխությամբ նաեւ արդահերթ խորհրդարական ընտրություններ
կատարելու այլանդրանքը։ Այդ 3 շեմերը մերժվեցին եւ իմ դրվածքը հիմա այն է, որ օրագարկում որևէ բան չկա, ես նոր առաջարկելիք չունեմ եւ բարոն Սարգսյանը, եթե ինձ ասելիք ունի, թե ինչպես ինքը պատրաստվում է լուծել համապետական այս հիմնախնդիրը, ես պատրաստ եմ իրենից լսել իր առաջարկները եւ ես կորոշեմ ընդունել թե մերժել։ Ես ուզում հասկանամ ճիշտ հասկացա։ Դուք պատրաստվում եք ԵԺԿ-ից դուրս գալ ժառանգության։ Ոչ, այդպես չասացի։ Ես ասացի, որ բարոն Մարտենզը, եթե ձեզ հետաքրքրում է շատ այս շարանը, ոնց որ նախապատրաստված է այս շարանի համար, բարոն Մարտենզը խախտել է նախագահական, ԵԺԿ-ի նախագահական իր գործառույթները եւ ինքը պետք է ոչ միայն վերանայի այդ մոդեցումը, այլ պատասխան տա ԵԺԿ անդամ կուսակցություններին իր վարկի համար։ Եթե իր վարկը դառնա ամբողջ ԵԺԿ-ի հավաքական գործիքը, ուրեմն այո, կարծում եմ, որ ժառանգությունը այդ հնարավորությունը կդիտարկի։ Բայց մինչ այդ մենք բոլոր ջանքերը կնախաձեռնենք, որպեսզի ԵԺԿ-ն հավատարիմ մնա իր սեփական չափանիշներին եւ արժեքներին, եվրոպական, ժողովրդավարական, քաղաքացիական, սոցիալական, ազատ ընտրություններ եւ այլն, օրենքի իշխանություն։ ԵԺԿ-ն հիմա խնդիր ունի հավատարիմ մնալ իր սեփական արժեքներին։ Իսկ եթե չկարողացավ, եթե դարձավ ԵԺԿ-ի հավաքական գործիքը, որ սուդը եւ գեղձիկը ժողովրդավարական արժեք է, ժառանգությունը դրա հետ կապ չունի։ Դրա համար կարճ պատասխանը այն է, որ ոչ հիմա չենք պատրաստվում, բայց եթե այդ նախագահական գործառույթի շեղումը ներկայացնում է ամբողջ մարմնի տեսակետը եւ դառնում է ինստիտուցիոնալ հանրագարքային տեսակետ, ժառանգությունը կդիտարկի այդ հարցը եւս։ Եթե իրենք ուզում են գործ ունենալ այդ տեսակի կուսակցության հետ, որը վախենում է ժողովրդի ձայնից, որը փորձում է գողանալ, մենք գործ չունենք։ Իսկ եթե Հայաստանում լուծում գտնենք միասին, եթե հանրապետականը դարձիկա ներողություն խնդրի, այն ժամանակ մենք կկարողանանք նորմալ համագործակցել նույն ԵԺԿ-ում։ Լավ, այնպես որ շնորհակալություն, վաղը 12-ին Հովսեփ Խուրշուդյան, ժամը 5-ին նորից, եթե նոր հարցեր լինեն, շնորհակալություն, որ գալիս եք։ Մի քանի մեր սիրելի երգահանները, երգչուհիները կարող են ձեզ ուրախացնել մի քանի րոպե անց, կարող է անցրև լինի, ոստիկաններ խնդրեմ, պատրաստեք անցրևի ձեր սահմանումը, շնորհակալություն, որ թույլ տվեցիք մեր ծածկը երեկ գիշեր։ Բարի երեկո բոլորին։ Մի հատ իմանանք Լիլիթ Բիբոյանին եթե տեսնում եք կամ Սրբույթ Ստամբոլցյան։ Մարգարիտ Եսայան եկել է անցան։